genre ըստ ին արդեն այնպես են ստերեոտիպացած եղել եւ իրենց այդ քարոզներով քաղաքական եւ ռելիգիոզ այնուտեցումներով որ դիաբոլներին կարելի է ունեցած քիրանալը լավ բան է ժողովուրդը մասնակցել դու ժողովուրդը հիմա ի՞նչ վերաբերում է գենետիկի շոգության հիշողությունը ակտիվացման ամենակարևոր թեմաներից մեկն է կա սկսի հաստատություն օնտոգենետիկական հիշողություն ֆիլոգենետիկական հիշողություն օնտոգենետիկականը ինչն է Անհատական զարգացման ընթացքում ուրտու հիշողությունը, իմ կյանքի հիշողությունները, նույնիսկ սկսած ներարկանդերի կյանքից, մինչև վաղ, դա օտոգենետիկական է, անհատի զարգացման հիշողություն, բայց կա նաև ֆիլոգենետիկական հիշողություն, այսինքն մարդ տեսակի հիշողություն, և քանի որ այն մարդ տեսակը ամենատարբեր խմբերի անդամներ է լինում, տեսեք մենք ունենք ասենք ընտանեկան հիշողություններ, չէ՞, խումբ է, ցույցով ու կեմանական խմբեր Ազգը, այն ժողովուրդը, մենք շատ ազգացում ենք, մոստ ասենք, որ ունենք պատկանում ենք, դա իմ վիճակի են պլայնված սոցիալ-կիվանական խումբը։ Այնպես որ ես չգիտեմ զուտ գենետիկայի տեսակետից, հա, ինչպիսի մեխանիզմներ կարող են դրանք աշխատել, որպեսզի գենետիկական հա այդ փոխանցումները լինեն, ես ասենք ապրեմ ոչ իմ կյանքի հիշողությամբ և ապրումներով։ Բայց հոգեբանությունը գալիս է ապացուցելու որտեղ կա։ Ուծե մեխանիզմները մեզ հայտնի չեն, բայց դա գոյություն ունեցող բան է։ Բայց ասեմ որպես հոգեբան, գիտեք, կլինիկայից կամ մարդիկ նևրոզների, ֆսիխոզների ինչ-որ դրսևորումներ են լինում, որի պատճառը տվյալ մարդու անհատական կյանքի տրավման չեն, ինչ ասենք մինչև 3-4 սերունդ, ինչ-որ մեկի իր հարազատի արյունակցի տրավման Այսինքն փոխանցվում է, ինչպես մեր աշխի գույնը, մեր ասակը, մեր մնացած ամեն ինչը փոխանցվում է։